ստալայն համովճուր պատմական աղբյուրից Դուք չեք պատկերացնում ինչ ողբերգություն է տեղի ունեցել Արցախում եւ ինչ հետևանքներ կարող է լինել հայ ժողովրդի համար Օրվա իշխանությունը սխալներն ընդունելու փոխարեն մեղկը բարթում է ուրիշների վրա հայտնել գողի նման առաջինը գොරալով բռնեք գողին հենց այս իշխանությունն է իր հանցավոր անգրագետ գործունեությամբ մեզ ներքաշել պատերազմի մեջ Եվ պատմության մեջ մնալու է Արցախը հայաթափուղի խարանը ճակատին։ Պարտությունից հետո նրանք ոչինչ չեն arreլ՝ մեր պաշտպանունակության ուղությամբ։ Արցախը ճանաչելով որպես Ադրբեջանի մաս, նրան թողել են լիովին միայնակ՝ դարերի պատմություն ունեցող հայկական Արցախն այսօր ամբողջովին հայաթափվել է Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանության պատճառով։ Անցյալ դարավերջին Արցախը ինքնորոշվել է միջազգային իրավunքի ԽՍՀՄ օրենքներին համապատասխան եւ որպես կանոնավոր պետություն ուներ բանակ, որը ձևավորվել էր Արցախում ապրող հայ ժողրդին բացառապես պաշտպանելու նպատակով։ Արցախի բանակը զարգացել, ամրացել եւ հիրավի հերոսական ծառայություն իրականացնել։ Նույնիսկ 9-ամիս շրջափակումից հետո վերջին օրերին mass-նատված ուժերով հերոսաբար, բայց միայնակ მარտընչել իրենից անհամեմատ գերակշռող ուժերի դեմ։ Ես ղեկավարել եմ Արցախի պաշտպանական գերատեսչությունը, մշտապես հանդիպել եմ համանախագահների հետ, որոնց ընթացքում պաշտպանության բանակի երբևիցե չի ներկայացվել որպես ահաբեկչական խմբավորում։ Ճիշտ հակառակը, մեզ ընդունել են որպես դաշնակից եւ ցորձընկեր։ Այդ Ադրբեջանն է, որ Արցախյան հակամարտության ողջ ընթացքում սադրանք ցادرել, պատերազմ հրահրել հա եւ հենց ինքը, հանդիսանալով ագրեսոր պետություն, այսօր բոլոր լծակներն օգտագործում է ողջ մեղքը հայ ժողովրդի Արցախի Հայաստանի վրա բարձելու համար։ Արցախի հերոսական բանակը ներկայացնելով որպես ահաբեկչական խմբավորում, հակահաբեկչական գործողութ, գործողությունների անվանտակ մասնատում հայաթապում ապուրինի կերպով առևանգում արցախի նվիրյալ գործիչներին մենք բոլորս ուզում ենք խաղաղություն բայց այս պայմաններում չի կարող լինել խաղաղություն ադրբեջանի հետ որը շարունակում է բացահայտ դժնամական գործողություններ իրականացնել հայաստանի հանդեպ եւ դրանով իսկ հերթական անգամ ապացույցում որ ադրբեջանը պայմանակ հիմնակ պետություն չէ Այդ պատճառով Հայաստանը պարտավոր է հանդես գալ, որ Արցախյան հակամարտությունը կարգավորված չէ եւ բանակցությունները միջազգային ընդունելի ֆորմատով այլընտրանք չունեն։ Ինչպես նաև Ձեռնպահ մնալ Ադրբեջանի հետ ոչ պետական որևէ պայմանագիր ստորագրելուց, քանի դեռ Ադրբեջանը ազատ չի արձակել Արցախի հանրապետության պաշտոնյաներին, ռազմական ուժերի, ներիների և չդադարեցրել وطն ձկությունները